Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Տաղավարում հյուրընկալել են պետական կարիքների զոհերասարակական կազմակերպության ղեկավար Սետրակ Բաղդասարյանի և Երևանի Ֆիրդուսի տարածքի բնակիչ Ռուբեն Աթոյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ, որ մեզ տաղավարում եք։ Պարոն Բաղդասարյան, փաստորեն մեզ երբեմն գրում են հաղորդումների ժամանակ, ասում են, բավական չի նախկիններից խոսեք, բայց ինչքան տեսնում եք նախկինների թողած ժառանգությունը այնքան փշոտ է, որ մաքրելով որքան գնում ենք տարիները ժամանակ անցնում են, խնդիրները մնում են դեռ չլուծված։ Ֆիրդուս թաղամասի շուրջ ծագած խնդիրները դեռ չեն լուծվել։ Երբեմն ժամանակ առ ժամանակ ակցիաներ են իրականացվում, մարդիկ կան, որ դեռ իրենց տներում նստած են, բայց պետք է այդ տները լքեն, ակցիաները ինչու համար է կատարում և ընդհանրապես պետական կարիքների զոհեր։ Հիմա այդ զոհերը կան, թե չկան, թե այնքան է ժամանակահատվածը 15 տարի մոտավորապես, եթե չեմ սխալվում։ Մոտավորապես, ավել։ Այդ զոհերը կան, թե արդեն։ Զոհերը կան, զոհերը կան, ինչ համար կան, և նորերն են շատանում ցավոք, զոհերը կան, քանի որ այդ նուրկ իշխանությունները, ոնց որ դուք նշեցիք ձեր խոսքում, 18 թվականին զզվելով, ասում արդեն դանակը ոսկորին էր հասել, մենք բոլորս դուրս եկանք փողոց և կարծես թե հեղափոխություն արեցինք, որպեսի այս երևույթները վաղը մեսոր չկկնվի։ Ձևավորվեց նոր իշխանություն, բոլորս մեծ հույսով լցված էինք և կարծում էինք, որ բարեփոխումներ կլինի, ցավոք պետք է նշեմ, ոչ մի քայլ, ոչ մի իրականություն չկատարվեց այդ ոլորտում, ինչպես եղել է գերակա հանրային քաղաքացու սեփականությունը խլել, նրան այդտեղից օտարել և բիզնես ծրագրերով փող աշխատել, մնաց արդյական և գործում է դեռ այսօր։ Ասածս կհիմնավորեմ հետևյալի մեջ, սովորական քաղաքացին իր տանը նստած սեփականատերը ապրում, չէ իմանում ինչ նշանակում գերակա հանրային շահ։ Անկեղծ ասած, ես միշտ հասկանում եմ, գերակա հանրային շահը դա նա է, որ հանրության համար, բոլորից համար լավ է։ Խորհրդային միության ժամանակ Երևան քաղաքում կատարվում էր քաղաքաշինություն, շենքեր էին կառուցվում և բնակիչներին այդ կառուցված շենքերի ծրի բնակարաններ էին տրվում։ Այն մարդիկ, ովքեր սեփականատեր էին, ապրում էին այստեղ, նրանց հետ կնքվում էր պայմանագիր, 3 տարի հետո շենքը կառուցում էր, հետո բնակարան էին տանի։ Այս բոլորը հասկանալի էր, երկրի անկախությունը, երկրի զարգացումը կարող է հանդիսանալ գերակա հանրային շահ, դա էլ եմ ես հասկանում, բայց երբ գալիս են, ասում են, գիտես ինչ կա, այս տարածքը պետք է դու զիջես մեզ, հողը նույնպես, և այստեղ պետք է շենք կառուցվի, բարձրահարկ շենք, որը պետք է վաճառվի բավականին թանկ գներով, մի քառակուսի մետրը մոտորապես կենտրոնում եմ ասում, 2.5-ից մինչև 4000 դոլար, կառուցող շենքերն էլ դե գիտեք 10-12 հարկանի է ոչ պակաս, ասա խոսում է նրա մասին, որ ստի առելի գումար է գնում։ Ընդ որում շինարարության ժամանակ մեծ փողեր են լվացում և այն նախկինում կատարված հանցագործությունները ոչ թե չբացահայտվեցին և տուժած քաղաքացիների իրավունքները չվերականգնվեցին, չնայած այս կառավարությունը խոստացել էր դա անել և ազգային ժողովում եղան լսումներ, այլ ավելին իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ այս բոլոր նախկինում կառուցապատող կազմակերպությունների ծիգի, կադաստրի, քաղաքապետարանում հավաքված այդ հանցագործությունները սենց հավաքել են, կառուցապատողին էլ կանչել են, ասել են, տես այս կնդքի վրա դաստա գործ ունենք, կանեցնեց, ոնց որ մենք կուզենանք։ Դրա վառ ապացույցը Ֆիրդուսն է, որի տարածքը արդեն 2006 թվականից են ծամծում են, ձգում են, խախտելով բոլոր օրենքները։ Ես կուզենա երկու բառով անդրադառնալ գերակա հանրային շահի մասին, որի մասին սկզբում ի սկզբանե ասեցի,
Nachkin Karavatan Jamana, Canton Vecircoza, Vestra Kalin, Hasarak Chan Petuchan Karikneri Hamar, Sepa Kantan Otarman, Masin Orenka. Sakanet Orenkum, Batsahatvachi, Gireka Hanrai Shahi Haskatuchan, Iravakan, Povadakuchunere, Yevda Khantaharuce, Hastan Hanachan, Samanadruchana. Որպես օրինակ ես կուզենամ կարդամ 1998 թվականի ՍԴՕ 92 որոշումը, որը կայացրել է Սահմանադրական դատարանը։ Ինչու ես նշեցի, որ Գիրեկա Հանրայինշահը չբացատրած, այնտեղ նշում է, որը կարող է լինել, բայց դա հակասում է Սահմանադրության որ պահով։ Սահմանադրության այդ որոշումը ասում է, որ անձի սեփականությունը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 28 հոդվածով կարող է օտարվել, խոսքը վերաբերում է 5 սահմանադրության մեջ նշված այդ 28 հոդվածը, հիմա այդ հոդվածը փոխված է, բայց միտքը նույնն է։ Իսկ նրա համաձայնության բացակայության դեպքում պետությունը պետության կողմից սեփականության իրավունքը կարող է դադարեցվել միայն կոնկրետ օրենքի հիման վրա։ Հիշեցնեմ ձեզ, որ մեր դեպքում հուսիսային գլխավոր պողոտայի բնակիչների նկատմամբ անգամ օրենք էլ չի եղել։ Ինչևի ձեմ։ Բռնի տեղահանվածներ։ Իրան ցանկությամբ։ Իմիջալով դա շատ նման էր 15 թվականի հայերի գույքը ձեռներից խլել, ցեղած ի՞նչ տարբերություն թուրքերը անում, թե այն ժամանակը մեր հարգելի իշխանությունը տարածքը փաստորեն տեղահանվեց։ Գլխավոր հուսիսային պողոտան, դուք այսօր չեք գտնի մի հատ մարդ, ովը տեղ նախկինում ապրում էր ու տեղ բնակարան ունի։ Հա, եւ ինչ է ասում։ Պետության կողմից կարող է սեփականությունը դադարեցվել եւ վերցնել միայն կոնկրետ արշավ գույքի վերաբերյալ օրենք ընդունելու միջոցով։ Այսինքն, պողոսի սեփականությունը պետք է վերցվի, պետությունը այսինքն պետությունը, այո, պետք է ընդունի օրենք ազգային ժողովի միջոցով, եւ այդ օրենքով պետք է հիմնավորվի օտարման բացառիկ կարեւորությունը, ինչ համար են հենց Պետրոսի սեփականությունը, եւ նշանակությունը, եւ պետք է նշվի, թե օտարվող արշավ գույքը հասարակության եւ պետության որ կարիքների բավականման համար է ուղղվելու։ Այդ բոլորը չի արվում։ Եվ ինչի համար չի արվում, որովհետև կրկնում եմ, սա այն մի երևույթ է, որ սա բավական չի, բավական են մեծ կոռուպցիոն ռիսկեր են, այլ փող աշխատելու տեղ։ Եթե ուզում են, տեսեք, մեր դեպքում կրկնում եմ, չկար մինչև 2006 թիվը օրենք, հուսիսային պողոտան, գլխավոր պողոտան, Կասկադ, այդ բոլոր տարածքները կառավարության որոշումներով էին վերցնում, որը խախտումներ էր։ Շատ վատա, որ այն ժամանակ քաղաքացիները այս բոլորը իրազեկված չէին։ Այսօրվա պայմաններում կան առաջընթացներ, այսինքն այնպես չէ, որ 2004, 2002, 2005 թվականին ամբողջ իրավաբանական ապարատը, դատական համակարգը, արդարադարձան նախարարությունը սաղ դուրս էին եկել սեփականատիրոջ դեմ։ Այսօր կան փոփոխություններ, ճիշտ է, դրանք շատ չեն, բայց ճիշտ չլինի, որ ասենք ընդհանրապես չկա։ Բայց եւ դա էլ չպետք է, չէ՞ լինել։ Հնարավոր էր հարթ, հանգիստ, առանց ամեն ինչ հնարավոր էր, գիտեք, որտեղ օրենքները թույլ են տալիս, որ տեսեք, աշխարհում զարգացած երկրները ոչ մի տեղ այսպեսի երևույթ չկա։ Ինչ է նշանակում, հասարակ բան ասեմ, բավական չի, ընդունում են Գիրեկա Հանրայինշահը, հետո գալիս են ասում են, ձեր գույքը մենք պետք է վերցնենք, եւ պետք է ինչ-որ մեկը գգնահատի ձեր գույքը։ Գիտեք ինչ կա, սա նման է, ոնց որ օրինակ համար ես ունեմ Մերսեդես մեքենա, դու ինձ պետք է վերցնելուց համարժեք մեքենա տաս, չէ՞։ Դու գալիս ես ասում ես, բայց գիտես քո մեքենան էսա հինա, դեսա դենա, արի քեզ մի հատ Opel տանք։ Փդած։ Դա հետո եւ շատ կարեւոր է, ես չեմ վաճառում, քաղաքացին իր գույքը չի վաճառում։ Իսկ ոչ առելու դեպքում էլ ամեն դեպքում։ Չէ, նա չի վաճառում, դու ես եկել խնդրում ես, չէ՞։
Ermetunera petca ampisi paimaner tas, vet kakatsin, vor ete aprem mecatsela tsambela papa cantuna evanio et gorts entatsa, hnaravor es tetev ansni iramot, vor na hamadzanvi ev ait taratska zichel dzes. Եվ երկրորդը շատ կարևոր, դու բերում ես, գնահատում ես իր այդ մարդու գույքը, ուզում եմ հարց տամ, Երևան քաղաքի հյուսիսային գլխավոր պողոտայում կառուցված շենքերը, որ վաճառում են, բերում են գնահատող, ինչ գնով են վաճառվում, գնահատող են բերել, գնահատել են այդ գույքը, այդ որ ես նշեցի 2500 դոլարի 4000, տեղ կա մինչև 5000 դոլարի հասնում, իսկ առաջի հարկը ընդհանրապես 10000 դոլար է. Դու տեսեք ինչ առելի գումարներ են 14 հարկալի շենքի դեպքում։ Բայց ինչու՞ չեք այդ մարդկանց գույքը գնահատում։ Ես ուզում եմ այդ տուն առնեմ, թող գնահատեն, ասեմ, հսա եկել է անշարժ գույքի այս ինչ գործակալությունը, օրինակ մի տարածքը արդեն enterprise-ն է գնահատում կատարել, որը միևնույն ժամանակ դա վերաբերում է գլխավոր պողոտային, որը միևնույն ժամանակ գնահատել է եւ Կասկադ հյուսիսային պողոտա։ Այս օբյեկտությամբ արդեն enterprise-ի նկատմամբ քրեական գործ է հարուցված։ Դրա մասին ավելի մանրամասն պարոն կասի, բայց մենք շարունակենք մեր այսպես ասած զրույցը։ Եվ տեսեք ինչ է, հիմա գերակա հանրային շատ ճանաչեցին հարցածակում, ինչով է հիմնավորում կառավարությունը դա։ Ես ուզում եմ բերեմ մի օրինակ, որը վերաբերում է բոլոր տարածքներին։ Խոսքը վերաբերում է 2018 թվականի ներդրումն եմ փնտրում 33 թաղամասի, այսինքն Ֆիրդուսի տարածքի վերջի կառավարության որոշմամբ, որի մեջ այսպիսի բառեր է գրած. Սյուն որոշման հավելվածում նշված տարածքների նկատմամբ ճանաչել բացառիկ բութ գերակա հանրային շահ հետևալ հիմնավորումներով, տենակ ինչ է հիմնավորում Երևանի քաղաքապետարանը։ Սյուն կետում նշված տարածքներում քաղաքաշինական ծրագրի իրականացման շահը գերակայում է օտարող սեփականության սեփականատերերի շահից։ Ըրմե պետք է մեկը գա շենք կառուցի, բիզնես աշխատի, ու նրա շահը իմ շահի գերազանցում է։ Սյուն որոշման այսինչ կետերում նշված տարածքում քաղաքաշինական ծրագրի իրականացմամբ Երևանի կենտրոնից կվերանա ներկայումս արկա խառը անկայուն կառուցապատումը, տարերային տեղակայված հին խախուտ շինությունները, մեր ժամանակ անգամ ասում էին կրիսանոց։ Հիմա ուզում եմ հարց տամ, ու սա վերաբերվում, սա արդեն հիմնավորվել, սա դեռ բացառիկ քրական շա, սա քաղաքացուն սև թուղթը տվեցին, ընկավ քրական։ Եղբայր, Երևանը մենակ կենտրոն, նա այս ձևի։ Այդ երրորդ մաս, Տեցի կրուկ, այդ Սարի թաղ, այդեղ չկա այդպիսի խալխուտ հին շենքեր, կրիսանոցներ։ Ընդ որում բոլոր երևանցիներն էլ գիտեն, որ այնտեղ կան։ Բախիչի կառավարությունը այնտեղ անում։ Մատելը գնացեիք ձերչի տալի։ Շահը։ Բայց որովհետև կենտրոնը դամնա յուղոտ տեղն է։ Ու ես ձեզ ասում եմ, որ բոլոր կառավարության որոշումները մեր կազմակերպությունը ուսումնասիրել է, և բոլոր հիմնավորումները այսպիսի անհետ հիմքը գրում։ Տեսեք, ես նշեցի, որ սահմանադրությունը ասում է, ցանկացած սեփականատիրոշ գույքը վերցնելուց դու պետք է հիմնավորես, թե հանրության որ կարիքները բավարարման համար է դա գնում։ Իսկ սենց վերացական գրել են, պեչատը խփել են, քաշվել են ղրախ, հետո կոպիտ ասած ծիգին ֆաս են տալի, դատական համակարգին ոստիկանությանը, գնացեք այդ քաղաքացու կյանքը կերեք։ Իմիջալուց շատ հետաքրքիր բան ասեմ, դեռ 18 թվականին վարչական դատարանը մի հատ գործ է քննել, և այդ գործում գտել է, որ գերակա հանրային շահը հիմնավորված չի, մասամբ այդպիսի կայացրել է վճիռ։ Հյուսիսային պողոտայում և Աբովյան փողոցում կա մի հատված, դա ընկնում է մոտորապես Աբովյան 4 հասցեն, այդեղ 14 տարի առաջ ճանաչվել է բացառիկ գերակա հանրային շահ։
Da, bătării gerege, hanrei șah petca dară, băt harcat zacum, tașor tara meci, în ciute voși, ven ci caruț. Iscă în ciute ci caruț, vă? Vor avea te ai tarat că te velen mekin, et meca, ce gidem inci inci pacearne, te poți săruța ante inci o cum ține runi, ce gidem caruț a patum ira canat num, ca e grot, bana, e dacă avem ientadrel, e grot orina ca asing, șenki, batruițune, ceartara peta ca în petca, hamadzane, țini ca capeta nehet, lezu cencat, nu? Քիչ փող են տալի եւ դա ձգձգում է սուվադրության պետք է դարել է աղբանոց իսկ այդ դեպքում պետք է լինի համապատասխան օրենք որ այդ կառուցապատողին ինչ-որ ժամկետ նշանակի եւ իհարկե պետք է լինի այսինքն բոլոր օրենքները այդ յուղոտ պատառ օրենքը օրենք թույլ է տալի բայց ոչ մի բան չեն անում դուք տեսել եք որ այս մի բան կառավարության այդ որոշումներով վերցնեն հետ տան օրինակ նույնը բերեմ ձեզ օրինակը Պուշկինի փողոցի վրա Ați nerăbdut un arami pe hoți, vedeți că e remote, cât nu mă mi tarați, cu vreo arami ierăți un veți tarați. Vreo arten motora pe tasna ciostarea, ah, panu, ți-a fost și în banarat ce? Dra dimață arami în șencă, candele, nu le ai tuici acum. Ah, pe vera, dar să-ți se facă. Patma mușa cu tain, cotomerie, cerc tăvețin, ai tarat. Hai, da, da, amena. Սաներ ու ցավալի խայտարակ վիճակն է, որ մենք ցավոք այսօր ունենք։ Դե եթե մենք չենք հարգում մեզ, չենք հարգում մեր սեփականատերերին, հանձինս քաղաքացիներին, մշակույթին չենք հարգում, բանի տեղ չենք դնում, ի՞նչ է պատահի։ Կարող ենք ջարդենք ամեն ինչ, թողնենք անցնենք գնանք։ Իշխանությունները իրականում ոչ թե հետապնդում են ինչ-որ Կարկաշինական ծրագրեր, այս օրինակը, երբ որ ես բերեցի, ասեցի այդ Աբովյան 4 տարածքը, 4 դրոպ 4 տարածքը, Արամի փողոցի տարածքը, այդտեղ պետք է լիներ կառուցապատում, բայց չի արվել։ Հիմա եթե դա չի արվել, դրա գերակա հանրային շահը ո՞րն էր։ Ֆիրդուսի տարածքը 2005 թվականին ճանաչվեց պետական կարիք։ Հետո 2006-ին դարավ գերակա հանրային շահ, փոսը փորեցին այնտեղ այդ մետրոյի մոտ։ Եկա ժամանակ աղբանոց էր դա, այդ նոր են սկսել հիմի։ Բանավ եւ նոր ասելով երեւի մի 2 տարի, ճիշտ եմ ասում, բանոց։ Կլներ մի 13 տարի զիբիլանոց էր։ Այ իսկական քրիստոնոցը դա էր, այսինքն կառավարությունն է դա ստեղծել զիբիլ։ Այդ որ 13 տարի կենտրոնը աղբի մեջ կորած էր։ Հանդուրժելի էր։ Մի խոսքով գերակա հանրային շահը, դա զուտ իշխանությունների համար կրկնում եմ նորից, շիրմա է, որի տակ իրանք կարող են թաքնվել և կատարել իրանց չարագործությունները։ Ցավոք ոչ մի պետական մարմին հոգ չի տանում քաղաքացիների սեփականատերերի համար նրանց վիճակը մի քիչ բարելավելով կամ նրանց շահերը գոնե պաշտպանելով կրկնում եմ ոչ կադաստրը, որը գնահատող կազմակերպություններն է ուղարկում, ոչ քաղաքապետանը, ոչ ծիգը, որը ոնցորդ է դա իրա նա ստեղծվել է հենց դրա համար, ես հենց երկու բառով ծիգի մասին եմ ուզում շեշտեմ, իմ կարծիքով ծիգը դա գույրաղիքն է քաղաքացիների վզին փաթաթած։ Եվ ընդհանրապես ոչ մի երկրում այսքան չեն դարձրել ուրճացրել, ինչքան մեծ է սովետական ժամանակ, ասում է բյուրոկրատիան, քանի տեղ դու պետք է գնաս այս թուղթը համաձայնեցրեց սակվասավաց, այնքան այդ բյուրոկրատիան վերջում դառնում չգիտես ինչ։ Ցավալի փաստ է, բայց ինչ ասենք, դա է ընդ որում եվրոպական դատարանը իր որոշումներից մեկում հղում է արել, որ այո, այդ գերակ հանրային շահ գաղափարը ի սկզբանե չի համապատասխանում բույն էության։ Դիմամատողները եղել են Ամիրխանյանները և Հակոբյանները, նրանց գործով նշելա, որ գերակա հանրային շահը
իրականում չի համապատասխանում իրականության։ Երբ որ խոսք էր գնում կառավարության հիմնավորումների մեջ, այստեղ մի շատ հետաքրքիր բան կա, կառավարությունը գրում է, որ համաձայն Երևան քաղաքի գլխավոր հատակագծի, կենտրոն վարչական շրջանի գոտևորման նախագծի իրականացվում է քաղաքաշինության ծրագրեր։ Որից է մեկը։ Տեսել եք այդ պլանը Երևան քաղաքի զարգացման։ Ժամանակին ինձ հաջողվեց ձեռք բերել Հայաստանի Հանրության կառավարության որոշումը, որոնց որոշումները շատ անգամ որ հանում են, այսպես ասած, այնքան էլ մատչելի չի լինում քաղաքացիներին, որով գրվում է Երևան քաղաքի գլխավոր հատակագիծը 2005-2020 թվականին։ Կարծես թե սա պետք է բերեին մեզ քաղաքացիներին, բացատրեին, ասեք, տեսեք, մենք այսպիսի բան ենք ուզում անենք, սա մակետն է, մենք այստեղ կառուցում ենք այսպիսի բան։ Ես հիմնականում հանրային քննարկումները պետք է։ Դա քաղաքապետարանի պարտականությունն է, կոնկրետ ծիգի հետ միասին, մի հատ քաղաքացիներին կարճեք, մի հատ հարցրեք, մի հատ ցույց տվեք, մի հատ բացատրեք, կոպիտ ասած մի հատ շանտեղ դրեք։ Ոչ, այս Երևան քաղաքի գլխավոր հատակագիծի մեջ գրած է, որ հաստատել Երևան քաղաքի գլխավոր հատակագիծը մինչև 20 թվականը ու դա գաղտնի է։ Բայց ինչի մասին, հիմա ես ինչ եմ անում, դուք դեռ ինչ եք կարծում։ Ու դու քաղաքապետ հղում ես անում քո որոշման մեջ, որ դա գնում է այդպես բաների վրա։ Արամի Բյուզանդի Աբովյան փողոցի պարփակված տարածքում մենք այդտեղ ունենք մի հատ շատ լավ երիտասարդ, որը մեր պայքարողներից է, դուք հարց տվեցիք, այսպես ասած, զոհերից է։ Այսինքն զոհերը ցավոք սերունդներն են, արդեն սերնդափոխություններ։ Այո, էլ մի ասեմ, այներ ջան։ Սրանք ինչ են արել, այդ տարածքում պետք է բերեին, կառուցեին հին շենքերը իբր թե, եթե հիշում եք, կար այսպիսի ծրագիր քաղաքապետարանը, որոշել էր հին Երևան կառուցել։ Հիմա դեղի բնակիչը պայքարում է իր իրավունքների համար։ Հիմա հարց է ցակում, ինչենք մենք հիմա այս բոլորը պատում ու ասում պայքարում, այն ժամանակ այս բոլոր գործողությունները կատարվում էր, կրկնում եմ, կառավարության որոշմամբ, ու քաղաքացիները գրեթե բոլորը իրազեկված չեն, ավելին ծիգը, որը զբաղվում էր, իր ստեղծված էր հատուկ դրա համար, քաղաքացիներին դատ էր տալի, դատարանում դատավորները վճիռ էին կայացնում, եւ քաղաքացիներին գնատող կազմակերպության կողմից հաշվարկված գումարի վրա ինչ որ մի հավելված էր գալի, այդ խրախուսման գումարը դատարանները հանում էին, այս քաղաքացին կրակները ասում արխպե ջան, առանց այն քիչ են տալի, էս էլ կորցրեցի, ծիգը կանչում էր, ասում էր տեսար, այ մի գնա խելոք ստորագրի, ես խոստանում եմ, դա կվերականգնեմ, դա այն թակարդը, որ կա պանիրը, թակարդի մեջ այդպես խախոլով մարդկանց կարողանում էին այսպեսի օրը գցեն։ Սա ինչը վերաբերում է Գերակա հանրային շահի հետ կապված։ 2001 թվականին ստեղծվեց ճարաբաստիկ ծիկ կազմակերպությունը, ծրագրերի իրականացման գրասենյակ։ Եվ այս ծրագրերի իրականացման գրասենյակը բավականին մեծ, մի 14 հոգանոց կազմակերպություն էր, որը տեղակայված էր երկու հարկանի, 5 հարկանի շենքի երկու հարկեր զբաղացնում, Բյուզանդի փողոցի 1/3 հասցեում։ Հիմա ծիգի գործունեության վերաբերյալ ինքը ինչ պարտականություններ ուներ, նա պետք էր ծրագրում ընդգրկված շրջանակներում աշխատանքների կատարման ժամացույցի եւ ծրագրի բյուջեի կազմում կատարեր։ Ես դա բոլորը չեմ թվարկի, օրինակ մի երկու բան։ Ծրագրի լրիվ իրականացման մոնիտորինգ պետք է կատարի, ընդունելի ձևով հաշվետվություններ պատրաստել եւ ներկայացնել հիմնադիր, Հայաստանի Հանրության ֆինանսների եւ էկոնոմիկայի նախարարություն, եւ ծրագրով նախատեսված աշխատանքների կատարման նկարագրումը, վերահսկողությունը իրականացնել։
բայց իրականում ինչ անում ծիգը։ Ծիգի կողմից այս բոլոր խնդիրները ոչ թե թեր են կատարվել, առհասարակ չեն կատարվել։ Օրինակ համար Ֆիրդուսի 33 թաղամասը կրկնում եմ 2006 թվականից որ ճանաչվեց բացարիք արդեն գերակա հանրայինը մինչև այդ պետական կարիքը Ցիկը ընդհանրապես ոչ գնացել այդ քաղաքացիների զրույցը արել, ոչ ասել է գիտեք ինչ արգելիներ ես, ստեղ պետք է այս բանը կարծեմ, ոչ էլ առհասարակ հետևել է այդ կազմակերպությունը, որը պետք է կառուցապատման է, ինչ աշխատանքներ է արել։ Է դրա համար էլ աղբանոցներ ռուսան։ Ժամկետը անցավ, այդ կառուցապատողները կորցրեցին իրավունքը սեփականության վերաբերյալ, բայց մեկը մախինացիաներով էլ իրանք այդ ձերք թաթկցեցին, ծիգը մաթեմատին այդ առումով չի խփել։ Բայց եթե քաղաքացուն պետք էր դատի տալ, ծիգը առաջիններից մեկն էր։ Նաբրեմ, տեսեք, օրինակ, ծիգը որ գնար եւ ուսումնասիրեր, մոնիտորինգ աներ, որ իր պարտականությունը կատարել, Ամիրան Արամի փողոցի 36 հասցեում դա մանկական աշխարհին կպած տարածքը, որը վերցրել էր կառավարությունը եւ տվել էր Արա Աբրահամյանին։ Այդ տարածքը առասոր աղբանոց է։ Հիմա եթե նա չի կատարում, արդեն նավաղուց կորցրել է դրա իրավունքը։ Դա պետք է վերադարձեն հին սեփականատիրոջը, որ հին սեփականատերը ասել է եղբայր, ձեր գերակա հանրային շահ կոչեցալի անվան տակ, դուք ինչ-որ ծրագիր եք իրականացնում, ես պատրաստ եմ այդ ծրագիրը իրականացնել։ Նույնը վերաբերում է Ֆիրդուսի տարածքին։ Երբ որ ես ինչ եմ ասում, եթե գային բացատրեին, ասեն, գիտեք ինչ ուզում ենք, մենք այսպեսի մի հատ բան կառուցենք, շենք կառուցենք, անունը դնենք Ռոբերտ Քոչարյանի պալատ, Սերսա, էական չի, Նիկոլ Փաշինյանի։ Քաղաքացին իրան նայր ասեպականացումը եղբայր ջան, ես այդ հնարությունը ունեմ, ես կանեմ, ինչու չեք տալի ինձ, քանի որ ես եմ սեփականատերը։ Գուցե ձեր ասածից ավելի լավ բան եմ անում։ Բացի դա, ախր դա իմ հողն է, դուք իմ հողի վրա բերում եք շենք եք կառուցում, փող եք աշխատում, ինձ էլ սենց ասեմ էլի, էշի տեղ եք դնում, ասում եք դեմի երկու կոպեկ կտանք, քիչ է, արի մի քիչ էլ ավելացնենք։ Ողորմություն։ Կենտրոնի բնակիչները, Հայաստանացուն քաղաքացիները փողի մեռած չեն, ողորմություն չեն ուզում, նրանք ուզում են արդարություն։ Այս բոլոր պայքարը, այս որ ես ցից խոսում եմ, շատերը լրագրողները դեռ 2004-5 թվականին, դաժե 3 թվականին աղավաղեցին, ինչքան փող են տալի ձեզ, հենց առաջի հարցը, տեսեք ինչ հետաքրքիր մտածելակերպ էլնի, ինչքան փող են տալի։ Ուրեմն եթե ինձ մի քիչ շատ փող տան, երկրից էլ կծախեմ, հա։ Եթե ես իմ տունը, պապական տունը պատրաստեմ կոպեկներով ծախեմ, խնդիր չի կոպեկներով, ինչո՞ւ մի գումարով։ Ուրեմն վաղը մշտեր ես իմ երկրին էլ կծախեմ։ Այստեղ խնդիրը նրանում է, որ դուք ինձ հարգեք, հարգելի պետություն, հարգելի կառավարություն, խոսքս ուղում եմ այսօրվա մեր կառավարության, դուք մի մոռացեք, որ այս երկիրը կառուցվել է բնակիչների շնորհիվ, եւ դուք այսօր վայելում եք մեր աշխատանքը, մեր նախնիների աշխատանքը, բարի եղեք, բարի պայմաններ ստեղծեք, որ ժողովուրդը կարողանա զարգանա, դուք էլ շահունակեք իշխեք, ասենք կոպիտ եմ ասում, եւ ձեզ լավ լինի, եւ մեզ լավ լինի։ Դա իհարկե ոնց կարելի այսպեսի մոտեցում, ես ասում եմ էլի, այս կան տարվա ընթացքում մարդ ինչքան համառ պետք է լինի, որ ասի դու լավ ենք արել, ձեր աշկն էլ հանել ենք, բայց չէ որ դա մենք ենք, դա թուրքը չի, դա ուրիշ ազգ չի, դա մենք ենք, հայ ժողովուրդը, մենք իրար չենք հարգում, չենք սիրում։ Մարի ջան, խնդիրը նրա մեջ չի, ոչ թե չկարծի, որ ինչով բան է, կրկնում եմ, սահմանադրությունը ասում է գույք ունի քաղաքացին, գույքը վեցնում ես, դու նրան պետք է փոխհատուցես համարժեք, ես վերջացավ։ Պարոն Աթոյան, համարժեք չեն վաստորեն փոխհատուցում, ստեղ խնդիրը նաև ձեր տեսակետը ինչ է կարել, եւ փետրվարի 8-ին, այսինքն մի քանի օրից հետո մասնակցելու եք դատի, եւ այս անգամ ու եք դատի տվել։
Այս անգամ դատի ենք տվել կադաստրի անշարժ գույքի կադաստրի կոմիտենը պատասխանատուն, 4 պահանջ ունենք իրենց հետ կապված, դա վերաբերվում է և գնահատողին, և մասնագիտական հանձնաժողովին. Խնդիրը նաև ինչում, այս ձեզ ասեմ, պարոն Բաղդասարյանը խոսեց գերակշայի հետ կապված. Ստեղ այս հարցի լուծման մեջ կա 2 առանցքային խնդիր. Մեկը դա գերակշա ճանաչվելու այդ օբյեկտիվությունն է, արդյոք կա այդ գերակշա, թե չկա, և երկրորդը դա փոխհատուցման այդ պրոցեսն է։ Ես կուզենայի հիմա նկարագրեի ձեզ այդ գործընթացը և իրենց կողմից այդ թույլ տրված բոլոր սխալները, և ինքներդ դուք որոշեիք, մեր հանդիսատեսը որոշեր, իրենց պարզ լիներ, ինչ ա կատարվում։ Նայեք, ուրեմն ոնց ա սկսվում այդ ամեն ինչը։ Սկսվում ա նկարագրության արձանագրությունով։ Այդ նկարագրության արձանագրությունը մեր տարածքում շատերի մոտ ուղղակի չի կատարվել 2018-ի 332-ն որոշման այդ ժամանակ, այլ են նախկինում, դե մեր տարածքը 2007 թվականի հունվարի 25-ից առաջ անգամ ճանաչվել հանրային գերակշա, և մի անգամ արդեն եղել է այդ, այսպես ասած, նկարագրության արձանագրությունը։ Շատերի մոտ վերցրել են մեխանիկորեն այդ ամեն ինչը, արտատպել են նոր այդ նկարագրության արձանագրություններում, եթե ցույց են տվել, թե իբր դա նոր արված բաներ են, բայց կեղծիկները ակնհայտ են։ Իսկ այդ նկարագրության մեջ ինչ պետք է լիներ, ասենք ինչ են վերցնում, այո, մանրամասն պետք է գրված լինի։ Այո, նկարագրության արձանագրության համար մեջ ավելի շուտ այնտեղ այդ գույքի վերաբերյալ նկարագրությունն է, ինչ է իրանից ներկայացնում։ Պետք է գրվեր, թե այդտեղ ինչ է։ Հա, հիմա կարգը փոխվում է, իրանք նոր առաջարկություններ են արել։ Իրա իմաստը, ավելի շատ ես ձեզ ասեմ ինչ այդ նկարագրության արձանագրության, որ երբ որ ճանաչում ա տարածքը գերակա հանրային, շայ ֆիքսվի իրավիճակը, որ ասենք մարդիկ չչարաշահեն, չգնան, ասենք մի հարգանի տուն ունի 3 հարկ կառուցի, ասի սայաննա։ Բայց հիմա այս գնահատող կազմակերպությունները սա ներկայացնում են, որ սա այն ելակետային տվյալներն են, որով որ իրանք կարող են անել գնահատում։ Իրականում իրանք չեն կարող այդ տվյալներով գնահատում անել։ Ինչի, որովհետև գնահատման օրենության մասին օրենքով ստանդարտ ասկառության 1355 որոշման, որտեղ ընդհանուր ստանդարտն է, անշարժ գույքի ստանդարտն է, կառավարության 877 և 872-ն որոշում, այնտեղ կարգը ասված է ոնց պետք է լինի, որ պետք է լինի որակավորված մասնագետ, ինքը պետք է անի տեղազննություն, անդրամասն կարգը նշված է, և այդ ստանդարտները ձեզ ասեմ վատը չեն, որտեղ ինձ թվում է արտագրված են միջազգային օրենքներից, շատ չեն էլի խառնել իրար։ Հիմա նայեք, մեր այդ գնահատման հաշվետվություններում ես գնահատողը ինչ անում, հղում է կատարում բանի վրա, նկարագրության արձանագրության, որը չի կատարվել շատ դեպքերում, տվյալ դեպքում, իմ դեպքում չի կատարվել 5 տվյալների վրա։ Մայս ձեզ պրոցեսը նկարագրում եմ, մեր դուք հասկանաք ինչ է կատարվում։ Հա, և անալոգիա եմ բերում ստեղ, ինչում է, նայեք, ինքը այդ որ հղում է կատարում, ինքը կարա հղում կատարի այն դեպքում, երբ որ այն կազմակերպությունը, որը որ արել է դա, ունի համապատասխան որակավորում, որով ինքը կարա անի, այսպես ասած, այդ գնահատման գործնեության մասին օրենք, այդ հատված, այդ գործի հատվածը։ Բայց մենք հարցում ենք արել եկնացիկ, ասենք այդ մարդիկ, ով որ արել է այդ նկարագրության արձանագրություն, ինչ կրթություն ունեն, ինչ որակավորում ունեն, ասեն, որ իրանք ունեն համապատասխան, ոչ թե համապատասխան, ունեն բարձագույն կրթություն, բայց համապատասխան որակավորում չունեն։ Այդ դեպքում ցանկացած մեկը կարող է, այսինքն հիմքը արդեն սխալ գնաց, հիմքը արդեն սխալ գնաց։ Հիմա շարունակում են, բան, հիմա նայեք, ուրեմն գնահատումով զբաղվելու համար, որ գույքը գնահատես, 3 հատ բան պետքա համապատասխանես 3 պահանջի։ Մեկը պետք է ունենաս համապատասխան որակավորում, կվալիֆիկացիա, պետք է լինես գրանցված բանում, անշարժ գույքի կադաստրում, և պետք է լինես ԻԿԿ-ի, այսինքն ինքնակառավարող կազմակերպության անդամ, համապատասխան էլի այդ գնահատման գործնեության։
Հիմա մենք նորից հարցում ենք արե, որ իմանանք այս մարդը այդ կազմակերպությունը, որը որ նշվում է, այդ որը որ ինքը անդամակցում է, բանա թե չէ, ինքնակարգարող կազմակերպություն է, մեզ ռեգիստրը ասել է, որ Հայաստանում կա 6 հատ ինքնակարգարող կազմակերպություն, ինքը ցանկում չկա. Այսինքն ինչ ան ինքը արա, այդ կազմակերպությունը, որը ներկայանում է ԻԿԿ, ինքնակարգարող կազմակերպություն, մի հատ ՀԿ-ը բաց է. Այսինքն ինչ որ մեկը ուղղորդում է այդ կազմակերպությանը, որ գալիս է այդ հատմանկերպությունից ձեր հետ անի։ Այո, մի հատ ՀԿ-ը բաց է, հասարակական կազմակերպություն, անունը դրել է, չգիտեմ, ինչ որ փորձագիտական խորհուրդ, թե ինչ ճիշտ ասած չեմ հիշում, ինքնակարգարող կազմակերպություն։ Ոնց որ ես հիմա մի հատ ՀԿ-ը բաց եմ, հասարակական կազմակերպություն, անունը դնեմ անշարժ գույքի կադաստր, ասեմ ես նախագահ եմ, եկեք վկայականները տամ։ Հիմի, նայեք, ես ինչ է, որ ես ձեզ ասում եմ, ինչի եմ ասում, սենց բերում եմ տրամաբանական բանին, ես սաղ ամեն ինչ է, մենք ասում ենք ծիգին, ասում ենք կառավարության, ասում ենք ասենց խախտումներ, հլը չեմ եք է բովանդակային մասին, հլը այն բաներն է, ատրիբուտներն է, որ պետք ալնի, որ դու հասկանաս պրոցես օբյեկտիվ ա գնում, ըստ օրենքի ա գնում, բացի դրանից, նամակը, որը որ այդ գնահատումը, որ առաջարկը գալիս է, մեզ ուղելա ծիգը, Երևանի կառուցապատման ներդրումային այդ ծիգ հովակը, այդ էլ ենք տեղեկացրել, ասել ենք հարգելի ծիգ, դու իրանք չունես նամակը մեզ ուղարկես, որովհետև այդ այսպես ասած ձեռքբերողը պետք է այդ նամակը ուղարկի, բայց նա նրան լիազորել է, ձեռքբերողը լիազորել է ծիգին, բայց օրենքը էս է հասարակության պետության կարիքն է, թույլ չի տալի, որ ծիգը լինի կողմ, ինքը ասում է ծիգը որպես լիազոր մարմին, պետք է լինի համակարգող, ավելին կարող է հարցեր լինեն, որ ես վերադասության կարգով բողոքարկեմ ծիգ, այսինքն ես չեմ կարա չէ, ինք կողմի հետ, որ հարաբերում եմ, ես բողոքեմ իրան, իրախախտման մասին, ինքը տեղ պետք է լինի համակարգող, ծիգը մենակ կարա լինի կողմ, այն դեպքում, եթե գնորդը պետությունն է, այսինքն պետությունը իրան լիազորի, նայք ինչքան խախտումներ կա, հիմա, եկանք այդ գնահատման այսպես ասած գործընթացին, հիմա այս գնահատումը պետք է ստանդարտներով լինի, գրած է օրենքի մեջ, որ եթե բանը չեն գալ ընդհանուր հայտարարի, այդ սեփականատերը ու ձեռքբերողը գնում է այդ ասին գնահատման պրոցեսը, հիմա նայեք, ուրեմն գնահատումը օբյեկտիվ լինելու համար, որ իրա բազան պետք է ճիշտ լինի, այսինքն պետք անպայման լինի մանրամասը, որակավորված մասնագետի կողմից նկարագրության արձանագրություն, ինչ է իրանից ներկայացնում գույքը, դրանից հետո ուրեմն այդ գույքը պետք է այսպես ասած գնահատվի, գնահատումը արվում է 3 մոտեցումներով, կա 3 կլասիկ մոտեցում, դա ծախսային մոտեցումն է, համեմատական և եկամտային, հիմնական մեթոդը, որը կիրառվում է այս դեպքերում, դա համեմատականն է, ինչի, որովհետև ծախսային մեթոդը ինքը քիչ բանա էլի, սենց ասեմ, ավելի քիչ օբյեկտիվ պատկեր է տալի, որովհետև այդ ծախսային մեթոդը դա այն մեթոդն է, որով վերարտադրման ծախսերն են հաշվում և շուկայական գինը հողի, բայց քանի որ այդ հողը չկա, որի վրա որ դու կարաս, դա ասինք գյուղերում, բաներում, այն տարածքներում օբյեկտիվ, որտեղ որ ասինք ազատ տարածքներ կա, ստեղ էս դեպքում ավելի մեր այդ տարածքում մեծամասամբ հաշվել են ծախսային մոտեցումով, ինչի, որովհետև այնտեղ մաշվածություն են անում, ասինք սա բոլորին էս 75-80% մաշվածություն ահանը, օրինակ իմ գույքը շինությունը գնահատել է 55 միլիոն, 53 միլիոն, որի հետ ես կտրականապես համաձայն չեմ, բայց դրանից էլ 40 միլիոն հանել է բան, մաշվածություն, բայց ինքը չի եկել, չի իմանում, ասինքի ուզում հասկանամ, այդ գնահատողը տենց հատուկ բան ունի, ինչ-որ տենց օշտված է տենց բաներով, ինքը իր օֆիսում նստած, ոչ եկել է, ոչ իման, ինքը իմանում ասինք է։ Հիմա ձեր խնդիրը որն է, գնահատող չլինի, դուք անմիջապես երկու կողմերդ միանգամից նստեք։ Չէ, եթե կա վեճ, եթե կա, չգիտեմ, անհամաձայնություն։ Իսկ վեճը գալիս է գնահատողի հետ կապված։ Չէ, գնահատողի հետ կապված չէ, ասենք ենթադրենք առաջարկեն անում, չի, չեն համաձայնվում կողմերը, տարբեր լուծումներ կա, ոնց պետք է լուծվի։
Ընդհանրապես երկխոսությունը պետք է կազմակերպել եւ հա, պետք է անպայման լինի երկխոսություն, պետք է լինի, իրանք պետք է համարժեք գույքեր առաջարկեն, բան, այսինքն այդ գնահատման պրոցեսն էլ, եթե ինքը օբյեկտիվ եւ բան կազմակերպված լինի այդ օրենքներին համապատասխան, նայեք ես հիմա հա, նայեք պետք է տենց լինի, որ մարդ օբյեկտիվություն տենա, նայեք ես ես միտքս ավարտեմ այն առումով, որ նայեք ասենք այդ գույքերը, որ մարդիկ այդ գնահատումը, որ անում են, համեմատում են այլ գույքերի հետ, անալոգների հետ, հիմա ինքը կամայական ինչ գույք ուզում ընտրում է, բայց բանը իրան տենց չի ասում, այդ անա բանը, այդ ընդհանուր ստանդարտը, ասում է բոլոր ենթադրությունները եւ պնդումները պետք է լինեն հիմնավորված, պետք է լինի շուկայի վերլուծություն եւ դա վերացական բան չէ, ինչ պետք է լինի, օրինակ պետք է այդ գնահատողը գրի, որ հարգելի շահառու, հարգելի պատվիրատու, նայեք համադրելի կա 70 գույք ձեր գույքի հետ, հիմա ցենավոր գնային դիապազոնը 1-ից 10,000 դոլար է, ենթադրենք, կամ չգիտեմ 15,000 դոլար, ասենք հիմա ճնշող մեծամասնությունները առաջարկները ենթադրենք գտնում է 6,000-ից 7,000-ի սեգմենտում, ենթադրենք, դրա համար ես անալոգները վերցրել եմ ընդդեմից, այսինքն պետք է հիմնավորի իր անալոգների հետ, ինչի հետ ինքը համեմատման դրա ընտրությունը ու բոլոր այդ պնդումները, ենթադրությունները, ուղիղ գործակիցները, պետք բոլորը պետք է հիմնավորված լինեն, ոչ թե օթից գրի -8%, -10%, +5%, բոլոր այդ ամեն ինչը պետք է հիմնավորված լինի, հիմա մենք դրա համար այդ բոլոր խախտումները, որ կա, ասել ենք իրանց բոլորը, ծիգում ասել ենք, կանչեք թողեն, մեր խնդիրը չի, որ ասենք այդ մարդկանց բան անենք, այսինքն ես մենք բան չենք էլի, այդ չոր անգրագետ մի հատ սև մութ մասա չենք, որ բերեն սա մեզ հաշվետության տեղ հրամցնեն, թող շտկեն բան անեն, իրանք համառով են, գնում են առաջ, դե որ գնում են առաջ, տեղը դադարանն է, որ այդ հարցերը պիտի լուծի, ավելին էլ ասեմ, քրեական գործել է հարուցված այդ ծիգ գնահատող մասնագիտական հանձնաժողով, մասնագիտական հանձնաժողովն էլ այդ լծակն է, որը որ այդ բոլոր գնահատողներին զերծ են պահում, ասենք դու ուրիշ տարածքից գնահատող ես կանչում, ասում ես արի գնահատի, ասեմ ուրիշ տարածքից, այլ գնահատող ես կանչում, տարածք օրգան գնահատ, չի գալի, հենց իմանում այդ տարածքն է, չի գալի, հարցը իր բիզնեսն է, չէ, ինքը պետք է տեր բան զանգում են, ասում են բարև ձեզ, բարև ձեզ, գնահատում անում եք, այո անում ենք, ի՞նչ գնով, ես գնով, հենց պայմանավորում են, ասենք ասում է հա վաղը գամ, հասցեն ասեք, հասցեն ասում, ասում է դեռ այն տարածքները չի, որ քանդում, ասում է չէ, չեմ կարող գամ, ինչի եղբայր, ինչ եղավ քեզ, ասենք ճաղ ավելացնենք, բան կանենք, չէ, չեմ գալի, վերջը խորացանք, հասկացանք, որըտեղ կա մասնագիտական հանձնաժողով, կադաստրինքից, կադաստրը դրանով է, էլ է ձիգ պահում է ծաղին, հենց դրանք ասենք հոսքի օրինակ ոչ իրանց ուզած վարքագիծն են ցուցաբերում, տուն չէ լիցենզիայի ձերքում է, հիմա այդ մարդու համար, այդ մարդու համար ձեր չի տալի, որ ես իրան տրայնոյգին էլ տամ, ձեր չի տալի դա, բայց իհարկե ինքը գա լիցենզիայի ձերքը բերի, սա է պատճառը, որ դու կադաստրին տալիս եք, այո այո, բայց մենք դիմել ենք այդ մասնագիտական հանձնաժողով, այդ մասնագիտական հանձնաժողով այդ իմ նշված 877 որոշումով խեմ այդ թվերով սա խոսում, որ օդի մեջ չէ, դամ ցույց ենք տալի, ասում ենք 14-րդ հոդվածով դու պարտավոր ես գա ստուգել այդ ելակետային տվյալները, ասում եմ իմ գույքի ուրիշ նկարներ ա դրած, իմ գույքը չի գնահատված, հասկանում եք, ժամանակը մոտենում է, ապարտեն գործը կատարել է պարոն Աթոյանը, հասկանալի արդեն պարոն Աթոյանը քանի տարի է գործի մեջ է եւ ավելի դիրապետում քան կամ ցանկություն կա դիրապետել, հիմա ամսի 8-ի դատավարությունից ի՞նչ ակնկալիքներ ունեք, եթե բոլոր այս հաշվական, այսինքն դրական, ասեմ ձեզ, օրինակ ես ձեզ ասեմ, շատերը տենց բան են անում, այդ դատարանը դիտում են, որ սենց է չէ, եթե ես լավ ներկայացնեմ ամեն ինչը, սա ամեն ինչը ասեմ, սա փաստական էլի, ոչ թե լղոզված ինչ որ մի բան, փաստերով, որ սա սենց չի, սանես չի, շատ դրական ակնկալիքներ ունեմ ու ես նայում եմ, որ պետքա նորմալ լինի, որովհետև ճիշտն ասած ես կարամ ասեմ, որ փոփոխություններ տենում եմ դրական այդ դատական բաներում, լավ վճիռներ կա, հիմնավորված էլի, սենց ասեմ, ոչ թե արդյունքը, որ դրական է, թե բացասական է, իր այդ պարզաբանական մասը շատ դրական, այս այն մոտկա ես կարդում եմ, նայեք մի հատ բան ձեզ մատնանշեմ, պարոն Բաղդասարյանը ասեց, բայց շատ ստեղ կարևոր բան է, ուրեմն ստեղ մի հատ խնդիր կա, որ այդ գերակա շահի ժամանակ պետք է մի քանի սկզբունք լինի, միջա
պահպանվի։ Միջամտությունը նախատեսված է օրենքով, միջամտությունը բխում է հանրային շահից, միջամտությունը բավարում է համաչափության պահանջներին։ Այս համաչափության հետ կապված, նայեք, ասեմ, 4 բան կա, չափանիշ կա, այսպես ասած, սա MIED 23-09-1982 վճռի 69-րդ կետն է, դրանց սա կամակարության արգել, հետապնդվող նպատակին հասնելու այլ միջոցների բացակայություն։ Սա ի՞նչ է նշանակում, նայեք, հիմա խենեք ինձ հարկադրաբար զրկում սեփականությունից, ես իրանց ասում եմ, ես ձեր ծրագիրը ողջունում եմ, այդ ձեր պրոյեկտը տվեք, ես իմ տարածքի վրա իմ բանը անեմ։ Իմ միջոցներով։ Ասում է, չէ, դու պետք է չանես, ես պետք է անեմ, ասում եմ, խի եղբայր, սա նետրալ տարածք չի, որ դու էլ ցանկություն ունես, ես էլ ցանկություն ունեմ, կառավարությունը որոշես տվեց իրան, սա իմ տարածքն է, ես կառավարությունը չի կարա ինձնից վերցնի տա քեզ, ինքը կարա քեզ գնման նախապատվություն տա, քեզ տա որպես, այսպես ասած, օպերատոր, սեփականատեր, գազ դու բանակցես, հիմա դու ես կետը կատարել ես, որ ընդհանրը բանը անի, ինչա, ես հետապնդվող նպատակին հասնելու այլ միջոցների բացակայություն, ես քեզ առաջարկում եմ տարբերակներ, որը չի բերում, չէ, դու ասում ես, այսինքն ստեղ պետք է հասկանալ, որ հիմնական խնդիրը սա, ինչու՞ է կանոն, որ սեփականության վերաբաշխում է լինի, եւ դա պարունակում է առելի մեծ կոռուպցիոն ռիսկեր, որտեղ որ սաղ նայում ես այս մարմինների պահվածքը, նայում ես, որ դու տալիս ես առաջարկներ շատ օբյեկտիվ, որը որ լուծում է այս հարցը, դենում ես չի, անդրդվելի են, ինչի, որովհետև մի հատ ինչ-որ անհասկանալի, բայց երբ որ արդեն տենում ես, որ կարատիկ մեծ կոռուպցիոն ռիսկ լինի, սա արդեն տրամաբանություն, ընգնում է տեղը, հիմա հարց է ծագում, կա դեմ մարդ խոսքի մեր մոտ, մեր տարածքում շատ մարդիկ այն, որ ցանկություն ունեին, բանան, ունեն 2000 մետր տարածք, 1000 մետր տարածք, ու 100 տարի հատե բնակվում են, այս մարդ խի իրանք չունի դա անի, խի չես դիտարկում իրա ինչ-որ մի հետ բան առաջարկը, խի պտի ինչ-որ մի հատ ուրիշ մարդ դա անի։ Այդ հարցերը դատարանում հնչեցվելու են։ Այդ դատի շրջանակներում դա այդ գործի առարկայի մեջ չի մնում, որ բանարվի, դա այլ, ես ասեմ ձեզ, 6 դատական գործ ունեմ իրանց հետ կապված, 5-ը ես եմ իրանց դատի տվել, մի հատ է իրանք ինձ, այդ վտարման համար դատի են տվել, 5 հարթակի վրա, ես ակնկալում եմ, որ այդ 6 հարթակի վրա էլ պետք է հաղթեմ։ Մեր ժամանակը մոտեցավ ավարտին, մենք փետրվարի 8-ից հետո սպասենք ձեզ այստեղ, գուցե ամփոփենք, թե ինչ խոսեցիք, ինչ ներկայացրեցիք, ինչ արդյունքներ եղան։ Այո, այո։ Գուցե բարձրաձայնենք, հնարավորինս կարողանանք ձեզ օգտակար լինել։ Ավելի մանրամասն կներկայացնենք այս բոլոր հարցերը, ես ուզում եմ ասեմ, որ վերջը պետք է այս ամեն ինչին ինստիտուցիոնալ վերջ դրվի, հասկանում եք, ինչ-որ դատական ակտերով ապանել, ամենը չեն կարելի այսքան անընդհատ նույն բանից խոսանք։ Մի 15 տարի էլ ձգենք։ Նույն բանը անընդհատ խոսանք, ասենք, օրենքը կա կատարեք, եղբայր, կա ստանդարտ, ստանդարտով գնահատի, հիմա բոլոր այս բյուզանդով, մեր տարածքով, այս 33-րդ թաղամաս, որտեղ նայում ես, նույն խախտումներն ա, նույն ձև, իմաստը այն ա, բանից սեփականությունը խլեն, էս ա նպատակը, դա նպատակը է, այդ հրապուրիչ սեփականությունը, այդ պարոն Բաղդասյանը, որ ասում է սարի թաղ բան էս կոմենկում, սարի թաղ իրանց հետաքրքիր չի, իրանց հետաքրքիր է դե, որովհետև դե այդ գույքը սարքում են, ասին քառակուսի մետրը 50-ից 100 դոլարով տալիս են արենդայով, վերջանում է, ասին իրանց համար ոսկե դարը սկսվում է, հիմա խոսքի այդտեղ ապրող մարդը Մյուզանդում կամ ընդ կամ չգիտեմ այն տարածքում, եթե ցանկություն ունի կամ հնարություն ունի կամ չգիտեմ, ասին Պաբալշոմ շոտու բոլորն էլ այդ հնարություն ունեն, որտեղ եթե դու հող ունես, քեզ բանկը վարկավորում է, ինչին թույլ չես տալի այդ մարդը, ասին ինչ ազգի թշնամի է, ինչ է, դե արդեն դուք բաց այդ ամենի չի բացեցիք փակագծը, սաղը սա դրա համար էլ ասում ենք, չէ, տենց չիլնելու, սենց հալնելու, եթե դու բարի բան ես ներդրող, ես աստված քո գործին հաջողություն տա, որտեղ լիքը մարդ կա, ասում է, հա, ես չեմ ուզում բան անեմ, բայց եթե մի փոքր տոկոս էլ կա, որ ուզում ա տենց անի, խիչես այդ մարդու, այդ նստում, այդ հարցերը լուծում, չէ, անպայման պետք է, ասենք, 100% սենց լինի, չէ, տենց չի լինելու, ես այն մասում, որտեղ որ դու օբյեկտիվ ես եւ այլն, աստված քո գործերին հաջողություն տա, թող լավը լինի, ինչ պատ ասենք, վատ գործ չի շինարությունը, բայց այդ բանը, որ չէ, մարդկանց խլել, բան անել, եւ դա չի լինելու, ամենայն դեպս
Փորձելու ենք ցույց տալ։ Գրեթե հանրային շահի հետ կապված ուզում եմ բերեմ վառ օրինակ։ Վերջերս քաղաքապետարանը աշկեդրե Օակաձև այգու տենիսի կորտերի վրա եւ քաղաքապետը արդեն իրան վերապահում է կարծիք հայտնել, թե արդյոք դա պետքա թե պետք չի։ Պարոն քաղաքապետ, դա քո որոշելու հարցը չի։ Այ ինչ է նշել։ Իրանք մարդ են մաղալի, վերեն մտցան են գրեթե հանրային շահը, փեչատը խփեն, այդ տարածքը իրանցով անեն։ Եվ շատ հետաքրքիր, պարոն Աթուանյանը որ խոսում էր կադաստրի հետ կապված, գնահատող կազմակերպությունները, որոնք գալիս են գնահատում են քաղաքացու գույքը, վարձատրվում են կառուցապատողի, նախկինում ծիգի կողմից, հիմա կառուցապատողի կողմից։ Կառուցապատողը կնմանան վարձումը փող տալի, բնական է, չէ՞, որ նա ինչ ուզի։ Այսինքն անկախ գնա։ Մարիջան, դուք որտեղ եք նրանց հաշվետվությունը։ Գնահատնի օբյեկտիվ եւ ոչ մեկ հետ կապչում, որ օրենքի մեջ եթե կարդարեն օրենքը, այս գնահատողը կախված չի լինի այդ կադաստրից ինքնակարգը։ Հիմա ինքը լծակ ունի, կարում է այդ մասնագիտական հանձնաժողով այդ մարդու, այսպես ասած, հացը ձեռից վերցնի, այդ մարդը всё էլ արդեն ասում է իմ համար իմաստ չունի, էլի գնամ մի հատ գույք գնահատելու համար 6 ամիս չաշխատեմ։ Էս է խնդիրը։ Եվ բացի դրանից էլ հիմա մենք առաջարկներ ենք արել այդտեղ օրենքները, այս մեր այս որ բողոք հարկել ենք, ուզում են փոխեն, իբր մեզ բան անեն, որ լավ է, էլի փոխենք։ Ստեղ բանը ան ինչա, մենք սենց մի հատ առաջարկ ենք արել, որ այս մասնագիտական հանձնաժողով այս գնահատողները սաղ բոլոր անդամակցեն եվրոպական կառույցներին, որ դու իրավունք ունենաս այս քո գնահատումը բողոքարկես այդ կառույց եւ նրա կարծիքը ստեղ պարտադիր լինի։ Նոնց որ մինի եվրոպական դատարանի նման բան այդ ոլորտում։ Այսինքն իրենց գործունեությունն էլ է ապահովում, ապահովում։ Հա, այսինքն հիմա նայեք իրանք ինչ են ասում, այսինքն կարող է շատ կազմբան այնտենց աշխարհը հրճակ կազմակերպությունն էլ է, այսինքն այդ top 5-ի մեջ մտնի, իրա կարծիքը Հայաստանում չի անցնում, ասում է մենակ ստեղ պետքա Հայաստանի ակրեդիտացիա ունենա։ Սա աշխարհում անցնում է կարծիք, Հայաստանում չէ։ Ասում ենք, չէ, դզեք այդ, որ ես բողոքարկեմ այդ գնահատումը, ցույց տան, ասել եմ, էսի բողոքարկում չէ, էսի կեղծիկների շտեմարանա։ Ոնց պաշտպանվես։ Հասկանում եք, դրա համար իրանք ստեղծել են։ Հիմա պրոստը մի հատ հարց առաջանում։ Այդ մենակ իմ մտկով անցնում, իրանց մտկով չի անցնում, որ այդ բաներն անեն։ Խի, ձեր չի տալի անեն դա։ Պրոստը ես հիմա նոր առնչվել եմ դրա այդ, նայում եմ, ինչ խայտառակ վիճակ է գնահատման այս բանը։ Ու նայում ես, ասինք, այս YouTube-ով բանով բաներ կաչուժեն ես իմել նա գասուդարստունին ուժդի լեկցիաներ բան նայում ես եւ ինչա կատարում, էլի խելացի մարդիկ կան, որ հետները ու նայում ես ինչա կատարվում, հասկանում ես, որ ստեղ սենց դրած էսի սարկել են մի հատ սև բիզնես, այն գործիքը, որը որ էս սաղ ցանկալի արդյունքները փորձում են ապահովել, դե հիմա մենք էլ դրա դեմ դուրս ենք եկել։ Բայ քարում եք սև բիզնեսի դեմ։ Դրա համար դուս ենք եկել։ Տեսնենք ինչ կլինի։ Այո։ Ամեն դեպքում փետրվարի 8-ը արդեն մի քանի օրից է, որից հետո կհանդիպենք, փորձենք արդեն խոսել արդյունքների մասին։ Շնորհակալություն եմ հայտնել ես մեզ անգամ։ Արգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։